Մի պահեք ձեր մեջ, ինչ էմոցիաներ չպետք է զսպեն կենթանակերպի տարբեր նշանները, և այսպես. Խոյ, խոյերը հայտնի են իրենց կարքոտ բնավորությամբ, երբեմն նրանց զայրույթը կարող է անկառավարել լինել, բայց այն չպետք է զսպել. Սա խոյերի համար իրենց էներգիան արտահայտելու հեշտ միջոց է, թող դա ոչ թե պայթյուն լինի, այլ ինքնամտածողության ու ինքնավերլուծության պահ։ Ծուլ, ծուլերը գնահատում են իրենց հարմարավետությունն ու նյութական բարիքները, նրանց զզվանքը իրենց անձնական տարածքը պաշտպանելու միջոց է, կարևոր է ոչ թե ճնշել այս էմոցիան, այլ սովորել արտահայտել այն կառուցողականորեն և առանց ուրիշներին վիրավորելու։ Երկվորյակներ, երկվորյակները ուրախության և զվարճանքի մարմնացում են, նրանց կյանքից հաճույք ստանալը վարակիչ է և կարող է բարձրացնել իրենց շրջապատի բոլոր մարդկանց տրամադրությունը։ Պետք չէ ճնշել հաճույք ստանալու ձեր բնական կարողությունը, սակայն կարևոր է հիշել չափավորության մասին և չմոռանալ ուրիշների զգացմունքների մասին։ Խեցգետին, խեցգետինները գնահատում են հարմարավետությունն ու ընտանեկան ջերմությունը, նրանց ձանձրույթը երբեմն կարող է տխաճ լինել ինչպես իրենց, այնպես էլ շրջապատի համար։ Այս զգացումը ճնշելու փոխարեն խեցգետինների համար կարևոր է սովորել գտնել իրենց կյանքը դիվերսիֆիկացնելու նոր և հետաքրքիր ուղիներ։ Առյուծ, առյուծներն ունեն ուժեղ և հպարտ բնավորություն, նրանց հպարտությունը երբեմն կարող է չափն անցնել, բայց դա նրանց ինքնագիտակցության և ինքնավստահության մի մասն է։ Առյուծների համար կարևոր է ոչ թե ճնշել իրենց հպարտությունը, այլ այն ուղղորդել կառուցողական ուղղությամբ։ Կույս, կույսերը ամեն ինչում ձգտում են կարգի ու ճշմարտության։ Նրանց անզիջում էությունը երբեմն կարող է լարվածություն ստեղծել հարաբերություններում, բայց դա նաև նրանց ուժն է։ Կույսերի համար կարևոր է ոչ թե ճնշել այդ հատկանիշը, այլ օգտագործել այն իրենց նպատակներին հասնելու համար։ Կշերք, կշերքները զգայուն բնույթ ունեն և հաճախ տպավորվող են։ Նրանց հուզական արձագանքը նրանց գրավիչ է դարձնում ուրիշների համար։ Կշերքների համար կարևոր է սովորել կառավարել այս տպավորականությունը, էմոցիոնալ հոգնածությունը կանխելու համար։ Կարիճ, կարիճները լի են խոր զգացմունքներով և կրքերով, նրանց ոգեշնչումը կարող է վարակիչ լինել, իսկ անկումը խոր ու մութ։ Կարևոր է ոչ թե ճնշել նրանց ոգեշնչելու ունակությունը, այլ նաև սովորել կառավարել իրենց էմոցիաները ձախողման պահերին։ Աղեղնավոր, աղեղնավորները հաճախ իրենց զգում են ոչ իրենց տեղում, բայց դա նրանց անճարպկությունը ճնշելու պատճառ չէ։ Ընդհակառակը, նրանց առանձնահատկությունն է, որ նրանց դարձնում է յուրահատուկ և գրավիչ։ Աղեղնավորների համար կարևոր է սովորել ընդունել և օգտագործել անճարպկությունը որպես ուժ։ Այծեղջյուր, այծեղջյուրները հավակնոտ և մոտիվացված են, նրանց հաջողության ցանկությունը կարող է վարակիչ լինել, բայց երբեմն դա հանգեցնում է ուրիշներից մեկուսացման։ Այծեղջյուրների համար կարևոր է սովորել հավասարակշռություն գտնել աշխատանքի և անձնական կյանքի միջև, որպեսզի չճնշեն իրենց մոտիվացիան։ Ջերհոս, ջերհոսներն ունեն սուր միտք և քննադատական մտածողություն։ Նրանց դյուրագրգռությունը կարող է լինել կատարելության ձգտման արդյունք։ Ջերհոսների համար կարևոր է սովորել վերահսկել իրենց դյուրագրգռությունը և կառուցողականորեն օգտագործել այն։ Եվ վերջապես ձկներ, ձկները երազողներ են և ռոմանտիկներ։ Նրանց խաղաղասիրությունը նրանց գրավիչ է դարձնում ուրիշների համար։ Այս հատկանիշը չպետք է ճնշվի, բայց ձկների համար կարևոր է սովորել տարբերել իրականությունը երազանքներից և չտրվել պատրանքներին։ Շնորհակալություն մեր ալիքին բաժանորդագրվելու և նյութը դիտելու համար։